Գիտեք, իմաստուն մարդը երբեք այս աշխարհում կատարելություն չի փնտրում, որովհետև նա գիտի, որ աշխարհը պարտադիր չէ, որ արդար լինի, բայց միևնույն ժամանակ մնում է բարի, քանի որ հասկանում է, որ ուրիշի խավարը պատճառ չէ դա ուրիշի սեփական լույսը մարելու համար։ Մի հավատացեք այն մարդկանց, ովքեր անընդհատ բարձրաձայնում են անկեղծության մասին եւ այլն։ Անկեղծությունը միշտ լուռ է լինում։ Նրան լսում են նրանք, ովքեր կարողանում են լսել իրենց սրտով, այլ ոչ թե սեփական ցանկությունների արձագանքով։ Իմաստությունը, գիտեք ինչի մեջ է, փոքրիկ բաներով խաղաղությամբ ուրախանալու մեջ է, համբերության մեջ է իմաստությունը։ Մի հետապնդեք երբեք նրանց, ովքեր ձեր հետևից չեն քայլում։ Անտեղի բաներ մի պահեք ձեր հոգում, եւ իմաստուն մարդը երբեք անցյալը իր հետևից քարշ չի տալիս դեպի ապագա եւ իր սրտում չի պահում վրդովմունքի քարեր, որովհետեւ նա գիտի, թե ինչքան հեշտ է քայլել թեթև, ով թեթև է քայլում, նա երկար ճանապարհ է անցնում։